Աղանդավոր մարդը քայքայվում է, մեկուսանում հասարակությունից պատնեշ ստեղծում իր և մյուս մարդկանց միջև։ Քայքայվում է անհատը, հետևաբար նաև ընտանիքը։ Աղանդին ընդհամակցող մարդը հոգեպես ոչնչացվում է, աղանդավորներն այնպես են անում, որպեսզի մարդիկ կախվածություն ունենան իրենցից, վախի զգացողություն են ներշնչում նրանց։ Այս մասին այսօր հրավիրված ասուլիսում ասաց հոգեբան Կարինե Նալչաջյանը. Աղանդավորները չեն համարում, որ իրենք ինչ-որ ախտաբանական, ինչ-որ բան կա իրենց մեջ։ Կողքից տեսնում ես, հասկանում եք, կողքից տեսնում ես, որ հարկավոր է։ Ինձ հանդիպել են դեպքեր, երբ մարդուն այսպես մի պահում ես, հա, ետ ես բերում, որպեսի չխորանա, այդպես շատ է պատահում, որտեղ ազդեցությունները շատ են և շատ ուժեղ են, բայց բուն աղանդավորը, որ ցանկացել է դուրս գալ, այդպես չի պատահել, շատ են դիմել հարազատները։ Աղանդներից շատերը, մասնավորապես կյանքի խոսք կոչվող աղանդի ներկայացուցիչներն իրենց փորձում են նույնացնել հայ առաքելական եկեղեցու հետ։ Նշում են, որ ընդունում են Սուրբ Երրորդության գաղափարը, հետևաբար աղանդավոր չեն։ Նման բան չի կարող լինել, նշում է Տեր Եսայի քահանա Արթենյանը։ Տեր հայրը ամենավտանգավոր աղանդներից մեկն է համարում կյանքի խոսքը։ Ասել, որ մենք դավանաբանական նույնություններ կամ նմանություններ ունենք հայ առաքելական եկեղեցու հետ։ Կարծում եմ, սա ամենամեծ միամտությունն ու անմտությունն է, որովհետև իրականում մենք ոչ մի նմանություն չունենք կյանքի խոսքի հետ և առհասարակ որևէ աղանդավորական կազմակերպում։ Ոչ մի, բացարձակ չկա մի բան, որ ասենք, այս հարցում մենք նույնն ենք։ Նույնիսկ Սուրբ Երրորդության գաղափարը, որենք այդքան ասում են, մենք ընդունենք, բայց գիտեք, ասել, որ չգիտեմ, ես էլ եմ Սուրբ Երրորդությունը դավանում, սա հարցի դեռ մակերեսային կողմն է։ Բանախոսներն անդրադարձան այսպես կոչված նվիրատվություններին, որ գանձում են նոր կրոնական կազմակերպությունները։ Անգամ պատահում է, որ պայմանագրով է հաստատվում նվիրատուի պարտավորությունները։ Հոգեբանը կարծում է, որ այդպիսով կախվածություն են ստեղծում կառույցից։ Շատ ավելի ծանր զոհի վիճակում են մարդիկ, ովքեր հոգեպես, գաղափարապես են ներգրավվում։ Եվ կամ մի շատ հետաքրքիր հոգեբանական օրինաչափություն, սոցիալական հոգեբանությունը սա էքսպերիմենտալ ձևով բացատրել է։ Եթե մենք ինչ-որ մեկին ինչ-որ մի լավ բան ենք անում, դա կարող է լինել դրամական աջակցություն, դա կարող է լինել այլ կարգի օգնություն, ինչ-որ մի լավ բան ես անում մարդու համար, մենք սկսում ենք հոգեպես կապվել այդ օբյեկտի կամ սուբյեկտի հետ։ Տեր Եսայի քահանա Արթենյանը կարծում է, որ հասարակական սխալ վերաբերմունք կա աղանդավորների նկատմամբ։ Մարդիկ լավ չեն վերաբերում նրանց, ինչ որտեղ նաև չարությամբ են նայում։ Բայց աղանդավորը նախ և առաջ սիրո կարիք ունի, սերն է այն լեզուն, որով պետք է խոսել աղանդավորի հետ։ Ի վերջո, եթե քայքայվում է անհատը, ընտանիքը խնդիրը պետության անվտանգության հարց է դառնում։ Հոգեբան Կարինե Նալչաջյանի խոսքով ոտնահարվում են ոչ թե աղանդավորների, այլ ավանդական հավատքի հետևորդների իրավունքները։ Նա օրինակներ է բերում եվրոպական երկրներից, որոնցում փաստացիորեն աշխատանքներ են տարվում, որպեսզի մարդիկ չհայտնվեն կրոնական նոր կազմակերպությունների ցանցում։ Նույն Ֆրանսիան պետական մակարդակով, օրենսդրական մակարդակով պայքարում է, Ավստրիայի գիտության և կրթության նախարարը անձամբ ձեռնարկ է հրատարակել աղանդների վտանգավորության մասին և այդ առարկան ներմուծված է Ավստրիայի դպրոցներ։ Կարծեմ Դանիայում էլ են պայքարում, այսինքն Եվրոպան շատ լավ տեսնում է վտանգները, պայքարում է։ Այստեղ շատ կարևոր է նաև օրենսդրական դաշտը, կարևոր է նաև պետական հստակ մոտեցում, որը մենք այդպես էլ չենք տեսնում, իրապես չենք տեսնում։ Օրենքի առումով մենք ինքներս ավելի անպաշտպան ենք այսօր, դրա համար ինստիտուտ պետք է աշխատի, լուրջ գրասենյակ պետք է, վերլուծություն անի։ Արևմտյան զարգացած երկրներում այս խնդիրները կանոնակարգված են, Ավստրիայում օրինակ ստեղծվել է պաշտամունքի հարցերով դաշնային կոմիտե, որը վերահսկում և տեղեկացնում է վտանգների մասին։ Ֆրանսիայում կրոնական ոստիկանություն է գործում, մյուս երկրներում նույնպես ընդունվել են օրենքներ, ձևավորվել են հանձնաժողովներ, որոնց շնորհիվ հոգևորությունն իսկապես արգելվում է, իսկ մեր երկրում առայժմ համապատասխան կանոնակարգ չի հաստատվել, օրենսդրական փոփոխություններ չեն արվել։